Աշխարհի բազմաթիվ երկրներում մայիսի 12-ը նշում են որպես բուժքույրերի միջազգային օր։ 1974 թվականի հունվարին որոշում է կայացվել այն նշել մայիսի 12-ին։ Բրիտանացի բուժքույր և հասարակական գործիչ Ֆլորենս Նայթինգեյլի ծննդյան օրը։ Օրվա կապակցությամբ ուռուցքաբանության, արյունաբանության և պալիատիվ խնամքի Հայաստանի բուժքույրերի միությունը կազմակերպել էր երկրորդ տարեկան համաժողովը։ Այն Հայաստանում առաջինն է, որ համախմբում է տարբեր բուժհաստատությունների բուժքույրերին։ Միջոցառման բացմանը խոսքով հանդես եկավ ուռուցքաբանության ազգային կենտրոնի տնօրեն Նարեկ Մանուկյանը, որը կարևորելով օրվա խորհուրդը արժևորեց այն և շնորհակալություն հայտնեց բուժաշխատողներին։ Արհեստական ինտելեկտի, արհեստական բանականության դերը բժշկության մեջ եւ ընդհանրապես բոլոր բնագավառներում բոլորս լսել ենք, որ մեծ թափով մտնում է բոլոր բնագավառներն, ինչպես նաեւ բժշկություն, եւ կանխատեսումներով ապագայում բազմաթիվ բժշկական մասնագիտություններ, սկսած ախտորոշումից մինչեւ բուժական, միգուցե նաեւ պետք չեն գալու։ Այսինքն դերը կատարելու է արհեստական բանականությունը, բայց այդ ամենիշով անդերս բոլոր կանխատեսումներով արհեստական բանականությունը երբեք չի փոխարինելու այն գործին, որը կատարում են բուժքույրերը։ Այնպես որ ձեր դերը ներկայում եւ ապագայում շատ ավելի կարևոր է լինելու։ Միջոցառմանը ներկա էր նաեւ առողջապահության փոխնախարար Արմեն Նազարյանը, որը շնորհավորելով բուժքույրերի նորվա արթիվ նկատեց, որ առանց բուժքրոջ բժշկություն չի կարող լինել։ Ես երկար տարիներ ծառայել եմ զինված ուժերում եւ բուժքրոջ աշխատանքը տեսել եմ առաջնագծից մինչև հոսպիտալային պայմաններ, և անգնահատելի է եղել այն աշխատանքը, ինչը որ իրականացրել է միջին բուժազնակազմը, թե խաղաղ պայմաններում և թե պատերազմի ժամանակ։ Կոնգրեսի ընթացքում քննարկվեցին այնպիսի թեմաներ, ինչպիսիք են միջին բուժանձնակազմի դերը պալիատիվ խնամքում, հիվանդի համար ապահով միջավայրի կազմակերպումը և բուժքրոջ դերը հոգեսոցիալական աջակցությունը մանկական քաղցկեղի ոլորտում։ Միջոցառման նպատակն է բուժաշխատողներին տալ մասնագիտական որակավորումները բարձրացնելու, շարունակաբար կրթվելու և վերապատրաստվելու հնարավորություն։ Այսօրվա համաժողովի մասնակից բոլոր բուժքույրերին կտրվի շարունակական մասնագիտական զարգացման հավաստագրեր։ Նարինե Ղուկասյան, Free News, Ազատ Լուրեր։